Որովհետև այդ մարդիկ ասում են, բանը, ասում են ընտրությունները կեղծվել են։ Ոնց ընտրությունները կեղծվել են ու այս դատարկ է այս տեղերը։ Տենց բան դուք պատկերացնում եք, ընտրությունները կեղծել են եւ դատարկ է այս տեղերը, եւ հանրապետության խորհրդարանում այդ հարցը չի քննարկվում։ Ընտրությունները տեղ են բանա եւ ասենք բանին, այն մարդուն, որ 2013 թվից մինչեւ մի հացադուլ ա անում, ուրիշ երկրի նախագահի մայք են հագցնում, են տանում այնտեղ, ասում դու այստեղ հացադուլ արա, մենք գնացինք խաշ ուտելու։ Ընտրությունները կեղծվել են եւ հանրապետության հրապարակները դատարկ են, էդ ում ձայնն ա կեղծվել։ Ում ձայնն ա կեղծվել եւ ոնց տենց բան հնարավոր է։ Ում ձայնն ա կեղծվել, որ հիմի տանը հազար ներողություն, ես խոսում եմ լիդերների մասին։ Ձեր հետևորդների ձայնը կեղծվել է, դուք տանը վերընկած եք, քյաբաբ եք ուտում։ Հա, ու բանը, ձայները կեղծված են, հաջորդ օրը օդանավակայանում եք հայտնվում։ Մենք ընդդիմադիր չենք եղել, ձայները որ կեղծված են եղել, մենք հաջորդ օրը չամադաններս հավաքած օդանավակայանում ենք եղել։ Ում ձայնն է կեղծված, ասում եմ, դուրս եկեք հրապարակներ, ում ձայնը կեղծված է, դուրս եկեք հրապարակներ։ Դուրս չեք գա, որովհետև գիտեք, որ այդ դեպքում դուրս կգան հրապարակներ նրանք, ում ձայնը դուք կեղծել եք ձեր ընտրակաշառքներով։ Այդտեղ ամեն ինչ կավարտվի։ Չնայած այդ ամեն ինչը ավարտվել է։